Հայաստանում ստեղծվում է գործակալական լրտեսական ցանց։ Այս մասին խոսում է Փաշինյանական Արբանյակը։ Վերջիններս կրկին փաստը փաթեթավորում են ստի մեջ եւ մատուցում հասարակությանը։ Թարգմանենք, թե ինչ է իրականում ասում եւ ինչ են թաքցնում։ Այս ցանցի ստեղծումը բերում է պետական գաղտնիքների արտահոսքի, ռազմական որոշումների վրա արտաքին ազդեցության եւ ներքաղաքական լուրջ լարվածությունների։ Նման համագործակցությունը վերածում է երկարաժամկետ քաոսի։ Նախ ասենք, որ այս քայլը խոսում է այն մասին, որ ՔՊԱ-ականները սա կարող են օգտագործել նախընտրական ճնշումների համար, եւ երկրորդը Փաշինյանը տեսնելով հասարակությանը անվստահությունը ՔՊ-ի նկատմամբ բարձր ռիսկ է տեսնում, որ չնայած իրենց կողմից պլանավորված կեղծարարության հնարավոր է պարտվեն ընտրություններով։ Եվ սա կարող է հավանական մեթոդ լինել, որ նրանք կփորձեն կրկին ծավթել իշխանությունը եւ թույլ չտալ իրական հաղթողին ստանձնել երկրի կառավարումը։ Երբ օտար երկրների ամերիկյան եւ բրիտանական հատուկ ծառայությունները CIA, MI6 ստանում են նկատելի ներկայություն կամ խորքային լիազոն գործընկերություն տեղական կառույցների հետ, բերում են ծանր հետևանքների, ընդհանուր մինչեւ պետականության կորստի։ Ինչ է ցույց տալիս համաշխարհային պրակտիկան, հստակ օրինակները աշխարհից կթողնեմ մեկնաբանություններում, որոնք մանրամասն փաստագրված են նաև Չիլքոթի զեկույցում։ Միջհետախուզական համագործակցության հետևանքը այն է, որ որոշումները դուրս են մղվում տեղական պատկան մարմինների վերահսկողությունից, առաջանում է կախվածություն արտաքին առաջնահերթություններից եւ որոնք են ռիսկերը Հայաստանի համար՝ սուվերենության էրոզիա եւ օրակարգի գրավում։ Արտաքին գործընկերը դե ֆակտո սկսում է սահմանել անվտանգության, արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, ավելացնելով կարմիր գծեր եւ բետոններ։ Ներքաղաքական լեգիտիմության կորուստ։ Իշխանությունը դառնում է մարիոնետային։ Երրորդ երկրների պատասխան քայլեր։ Հակահետախուզական օպերացիաներ, կիբերհարձակումներ, տնտեսական, դիվանագիտական ճնշում տարածաշրջանային խաղացողների կողմից, որոնց համար նման ներկայությունը սպառնալիք է։ Գործառնական կախվածություն, որոշումներն ու տեխնոլոգիաները գալիս են սև արկղով, սեփական ծառայությունների կարողությունները այդտեղ կանգ են առնում։ Կրիտիկական տվյալների արտահոսք զինված ուժերից մինչև էներգետիկա եւ կամ պետական գաղտնիք պարունակող տվյալները անցնելու բարձր ռիսկեր։ Արդյունքում Հայաստանը ունենում է այն, որ կառավարությունը դառնում է մարիոնետային, այսինքն այլևս ինքնուրույն չէ եւ մենք ինքնիշխան չենք, որ պատկան մարմինները այլևս ինքնուրույն գործելու հնարավորություն եւ կարողություն չեն ունենալու, եւ երրորդը պետական գաղտնիքների արտահոսքի շատ բարձր ռիսկ։